haftadır düşünüyorum. Katherine Gehrlin, Zohar Ünen, Երևի մտածելու շատ բան կունենա։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ձեռքերը ստալած նստենք, քնենք, առավել ևս, որ ըստ որոշ վերուզաբանների աշնանը կարող է էլ ավելի լայնածավալ ցածրանքների դիմել նույն Ալիևը։ Ադրբեջան ամերիկյան լաբորատորիաների գոյության հարցն է։ Եթե մենք ուշադիր հետևենք, անդիմությունը շատ զգուշավոր է եւ չտեսնելու է տալիս։ Տարիներ շարունակ այդ լաբորատորիաների հագահայ գործնեության Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ կա ունի փողոցից ուզած մեկը կար այդ իշխանություն վերցներ։ Բայ ո՞ւմ են աս pedagogանամետությունը, pedagogան գործիչը, pedagogության համար զոհվելը, կյանքը պատրաստել դնել, ո՞ւմ են աս, բայ դրանք մենակ ճարերի մագարտակով են լինել։ Ես այսպես ասեմ, ես ոչ միայն երրորդ Նիկոլ չգալուց եմ վախենում, ես վախենում եմ որ Նիկոլիս Փեշպետարը գա, որ հետո միադել Նիկոլին իր անտան։ Ու մենակ Նիկոլով չի։ Իսկապես մենակ Նիկոլով չի։ Բոլոր այն գործիչները, ովքեր որ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ որևէ մի ժամանակահատվածում առնչվել են, իրենք բոլորը խնդիր են։ Այս քաղաքական համակարգը ինքն իրանով խնդիր է։ Բարեթե իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք կամք նախաձեռնության հիմնադիր, Զարթոնք կուսակցության գործադիր մարմնի անդամ Վահագն Չախարյանի շնորհակալություն պարոն Չախարյան հրավերն ընդունելու համար։ Բարձրացես, ես եմ շնորհակալ։ Պարոն Չախարյան, 3 մի ամբողջ օր էլի ամբողջ հանրությունը լարված էր, սպասում ենք թե ինչ է կատարվում, հա, սահմաններում, որովհետև բավական, այսպես ասած, վտանգավոր ազդակներ էին գալիս այնտեղից, իսկ պաշտպանության նախարարությունը համառորեն լռում էր։ Հետո միայն պարզվեց, որ ունենք վիրավոր, իսկ դիրքային, այսպես ասած, գրավման հետ կապված առ այսօր ոչ հաստատվել է, հերքելն էլ, այսպես ասած, կիսաբերան։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին և ինչ է կատարվում։ Ուրեմն ստեղծված իրավիճակի մասին ես կարծում եմ, որ արևմուտքը ամեն դեպքում փորձում է Ադրբեջանի ձեռքերով երկրորդ ճակատ բացել մեր տարածաշրջանում ռուսաստանի դեմ։ Այսպես ասեմ, Ալիևը հասկանում է, որ դա արկածախնդրություն կլինի, լավ չի ավարտվի իր համար, բայց նաև, ինչպես տեսնում ենք, խուսափելու շատ մեծ տեղել չունի, և այս ցածրանքները ոչ Երևանով են սկսվել, ոչ էլ Երևանով ավարտվելու են ցավոք։ Խնդիրը դա է, որ մենք պատրաստ չենք ոչ հանրությունը, ոչ մեր պետությունը, խնդիրը սա է։ Երևա մասով ասեմ, որ ամեն դեպքում իմ ունեցած տեղերություններով Քեթներին Գերլեն, Զոհար Ունեն, և երևի մտածելու շատ բան կունենա։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է ձեռքերը ստալած նստենք, քնենք, առավել ևս, որ ըստ որոշ վերուզաբանների աշնանը կարող է էլ ավելի լայնածավալ ցածրանքների դիմել նույն Ալիևը։ Պարոն Չախարյան, ի՞նչ եղավ խաղաղության դարաշրջանը, չէ՞ որ արդեն փոխադարձ շնորհավորանքներ էին հնչում Վարդավառի և ադրբեջանական տոնի հետ կապված խաղաղության դարաշրջաններ բացվում, այս օրակարգը չեղարկվեց։ Գիտեք, մենք ժողովրդական այդ ասացվածք ունենք, ասում են շանը հետանգերություն արա, բայց կոբալը ձերդ պահի, մեր ճավախը շատ ենք ասում, դա։ Ուրեմն, այո, խաղաղություն, որպես այդպիսին աշխարհում գոյություն ունի, բայց եթե մենք նայենք ամենախաղաղ երկրներին աշխարհին, հա, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ինքը ամենազինվազն է, գերզինվազն է, այսինքն խաղաղություն հնարավոր է ունենալ միայն զենքով, զինվելով, պատրաստ լինելով պատերազմի, երբ չեն հարձակվում քո վրա, երբ չեն, թեկուզ վերցնենք փողոցների մագարտակով, փողոցում երբ քեզ քո վրա չեն հարձակում, երբ քեզ չեն ձեզում, երբ որ տեսնում ես դու ուժեղես, դու պատրաստ ես պաշտպանվելու, հլը մի բան էլ ավել քո վրա հարձակվողի քիթը ջարդելու, նույնը, այո, խաղաղություն կա, գոյություն ունի խաղաղություն, բայց այդ խաղաղությունը միայն կարող է լինել հայ զինվորի շնորհիվ, հայ զենքի շնորհիվ, որը որ ցավոք մենք այսօր միայն լավ վիճակի չենք բերել հասցել, որ այդ խաղաղություն ունենանք։ Այսօր իրավիճակով դա ընդամենը խապերություն է։ Առնվազն ձեզ հետ համաձայն չէ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը, նա այսօր գրառում է կատարել և նշում է, որ
մեզ այսքան ժամանակ կարոզել են միայն զոհվել, այլ ոչ թե ապրել, միջդեր խաղաղությունն անգին է, մենք պետք է սթափվենք և ընկալենք, որ սխալվել ենք ու առերեսվենք իրականության հետ, որը կա գետնի վրա։ Որն է այդ իրականությունը և ինչ խաղաղության մասին է խոսքը, երբ Զաքիր Հասանովը շատ հստակ հայտարություններ է անում, այսպես ասած Ադրբեջանը պատրաստվում է պատերազմին, իսկ մենք փաստորեն ամենաբարձր մակարդակով դեռ խաղաղություն ենք մորում։ Հիմա տեսեք, ուրեմն այո, խաղաղություն անգին է, այստեղ ես կհամաձայն եմ Արսեն Թորոսյանի հետ, բայց էլ եմ գրգնում, այդ խաղաղությունը պետք է վաստակել, ոչ մեկ խնդրելով, մուրալով խաղաղություն ձեռք չի բերել, դեռևս համաշխարհային պատմության մեջ խաղաղություն ոչ մեկ մուրալով ձեռք չի բերել, խաղաղությունը վաստակել են և զինվորի զենքով են վաստակել այդ խաղաղությունը։ Այո, այսօր Ադրբեջանը մենք տեսանք, 3 համացանցում կար, հազարավոր, տասնյակ հազարավոր զենք ու զորք է մոտեցնում Հայաստանի Հանրապետության և Արցախի սահմաններին, 3 տեսանք կարագոցները մի քանի ուղությամբ էին, ես իմ Facebook-յան էջում գրեցի, որ Նիկոլ խաղաղությունը արդեն եկել է քեզ հարցնում, անգամ երասխից են կարագոցներ եղել, մի խոսքով այդ մի քանի ուղությամբ։ Եվ այս պարագայում նման կարծիք արդահայտել, ես դեռ չգիտեմ, ով է իրականությունը իսկ կդրված։ Այո, իրականությունը իսկ կդրված մարդիկ շատ կան Հայաստանում, բայց առաջին հերթին այդ իրականությունը իսկ կդրվածները հենց իշխանական աթոռները զբաղեցրած անձիկ են, ովքեր անշուշտ չէին ուզենա պատերազմ լինել, և դուք հիշեք, 2020 թվականի սեպտեմբերին ամբողջ աշխարհը գոռում էր, որ պատերազմ են նախապատրաստում, իրենք մինչև վերջին օրը նաև հիշենք, որ ասենք նույն Մադաղիսում խմում էին, խնջույք էին կազմակերպել հենց պատերազմի օրը, պաշտպանության նախարարը արձակուրդում էր հենց պատերազմի օրը, մի խոսքով ոչ մեկ իր տեղում չէր, և իրականությունից կտրվելը դա է հենց։ Անչախալյան, Մատաղիսի հրամանատարը կալանավորվեց, արդյոք ամենամեծ մեղավորներից մեկը նա էր ձեր գնահատմամբ, թե այսպես ասած խոշորների թողած մանրների հետելից են ընկել։ Այսօր բոլորը մոռացել են, որ այդ հրամանատարն ով է նշանակել ընդեղ, մինչև դա Մատաղիսում կարգին հրամանատար կար, ով է նշանակել այդ հրամանատարին ընդեղ, այդ պետք է սա գտնել, և նշանավորը միգուցե հենց հատուկ դրա համար էլ նշանակել է, որ ինքը հենց այդ օրը խնջույք ընդեղ կազմակերպել։ Երևի այս իշխանությունների օրոք դժվար դա բացահայտել, բայց հաջորդ իշխանությունների օրոք ուզում եմ արդեն… Դա գաղտնիք չէ, Նիկոլ Փաշինյանի օրոքերը նշանակել։ Այո, Նիկոլ Փաշինյանն է նշանակել, և այստեղ հրամանատար մի հոգի, երկու հոգի հրամանատար ձերբակալելով հարցը չի լուծում, պետք է հասկանանք վերջապես, թե ինչի մարդը, այսինքն ոչ կոմպետենտ նշանակումներ են տեղ ունեցել։ Պարոն Չախարյան, իշխանության հետ թերևս ամեն ինչ պարզ է, ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում և դուք ինչպես եք այս ամենին վերաբերում, որովհետև կարծես թե դիմադրության շարժման շարքերում ձեզ չենք տեսնում, ինչ դիրքորոշում, ինչ այսպես ասած տեսլական դուք ունեք։ Գիտեք, ասածս միգուցե շատ ծանր հնչի, բայց ընդդիմություն որպես այդպիսին դասական օրինակով Հայաստանի Հանրապետությունում չկա, գոյություն չունի։ Ես գիտեք դա երբ զգացի, երբ որ 2019 թվականի դեկտեմբերի 30-ին իմ բակում կանգնած ավտոմեքենան ջարդեցին, իմ ընդդիմադիր հայացքների համար, բնականաբար իմ պայքարի համար, որ երբ որ ծպտուն չէ լավ ընդդիմության կողմից, այդ ժամանակ հասկացա, որ չի կարող էլի, այսինքն եթե քաղաքական գործիչը, պայքարող ակտիվիստը, եթե քուք ուսակցությունի չի, ոնց որ ասած ձերոն խաղան չի, ինչ անարդարություն ուզումա լինի իշխանության կողմից, ու պետք է չտեսնես, չի կարող այդպես ընդդիմություն լինել, հա, կամ հիմա տեսեք, նույն ձև մեր դադավարությունն ա գնում, մենք տեսնում ենք տարբեր դադավարություններ, ընդդիմությունը իր ԶԼՄ-ներով ինչպես են գովազդում, ինչպես են փիարվում, հա, այս մեր դադավարության հանդեպ մի հատ անրադար չէ, այս չի, քավլիցի, կարիքը չունենք, բացարձակապես, թքած ունենք, բայց երևույթը պետք է ֆիքսենք, չէ՞, ի՞նչ տարբերություն, ասենք նույն քաղաքական գործիչներին դադում են, ուղղակի մենք, ասենք այս 5 հոգիս, ասենք
իրենց կուսակցությունից չենք կամ իրենց այսպես ասած գործընկեր չենք իրանց հասկացողության մեջ անշուշտ։ Ինչպես կանադեմ գործողությունները։ Ես ասեմ, որ օրինակ նույն ամերիկյան լաբորատորիաների հետ կապված, տեսեք, ես դա մի քանի անգամ նշեցի եւ ասացի, որ Ջերբաժան ամերիկյան լաբորատորիաների գոյության հարցն է։ Եթե մենք ուշադիր հետևենք, անդիմությունը շատ զգուշավոր է եւ չտեսնելու է տալիս տարիներ շարունակ այդ լաբորատորիաների հագահայ գործնեության Հայաստանի Հանրապետությունում։ Չտեսնելու է տալիս։ Եվ նման մի շարք մենք երևույթներ կարող ենք թվարկել, որտեղ որ ցավոք այս թելերը իրար հետ, այսպես ասած, խաչաձևում են ճանապարհները իշխանության եւ անդիմության։ Դուք երեք առանձին թեմաների անդրադարձակ, որոնք ուզում եմ մանրամասնենք եւ փակագծերը բացենք, նախ դատական գործընթացի վերաբերյալ։ Պարոն Չախարյան, ինչ փուլում է, ինչ է կատարվում, որովհետեւ իսկապես այս դատավարության շուրջ, որտեղ ոչ միայն դուք, այլ նաեւ բավական հայտնի, այսպես ասած, հանրային գործիչներ են, այսպես ասած, դատվում նույն հոդվածով, ինչ է կատարվում եւ ինչ փուլում եք։ Ուրեմն հասել ենք ապացույցների քննման ժամանակապուլ։ Այս պահին 5 հոգու են դատում։ Ես եմ, Արագա Ծախոյանն է, Տիգրան Չոբանյանը, Արշակ Զաքարյանը եւ Հակոբ Կոխյանը, Բնասկամարտիկ աշխարհահռչակ։ Գործի մեջ կարված է 5 հոգին եւ դերևս քննությամբ չպարզված անձինք, այսինքն ամեն դեպքում իշխանությունները տեղ են թողել, որ ընթացքում անցանգալի անձանց եվս ընտրեք, եթե անհրաժեշտություն ծագի։ Մեղադրանքը կառավարությունը գրավելն է, շատ իշխանության բռնազավթան փորձ։ Երբ ձերբակալեցին ուրեմն կառավարության շենքի շենքը, շինությունները, կառավարական շենք շինություններ գրավելու փորձեր, հետո հաջորդ օրը հոդվածը փոխվեց եւ իշխանության բռնազավթան փորձը 300 հոդվածը։ Մասը անհիմն է, բացարձակապես ես մեկ-մեկ փորձում եմ կադագի վերածել այս դժբախտություն, ասում եմ, Սահակաշվիլի են կոնե գործ, որ սարքում էին, միշտ տանջվում էին, էլի փորձում էին վագաններ գցել, ավելի շատ տուժողներ, հարցակներ, միջոր գործողություններ անում էին ամեն դեպքում նախաքննական, որ այդ գործը, որ դադարան գնար, գոնե, ասենք, ինչ-որ մի գոնե փաստ, գոնե թուղթ լիներ, էլի։ Այս տնաշենները դա էլ չեն արել, հասկանում եք, ասենք, մի հոգի դուժող են գտել, որը որ մեզ չի ճանաչում, այդ մարդը գոն չի ճանաչում մեզ։ Ահա, այսինքն, որպես Վահագն Չախարյան կարող է ճանաչում, բայց ասում եմ, որ այդ դեպքի ժամանակ ես մարդը, ես մոտիկ չեմ եղել։ Վագաններ չգիտենք, կտեսնենք ընթացքում կա չկա, եւ ուրեմն ասենք իմ մասով ասեմ, իմ Facebook-յան ստատուսներն են վերցրել, հա, որտեղ որ ես ասենք հունվարի 28-ին ամենքին հասանելի սպորտ ծրագրի շրջանակներում ստատուս եմ գրել, որ եթե մարդ չի համագերվել պարտության հետ, մտքի հետ, ինքը դեռևս պարտված չէ, եւ մենք չենք համագերվել եւ ինքը փորձել ենք այս պարտությունը վերազենք վաղվա հաղթանակի։ Եվ թուրք, մի քանի է թուրքի եմ առադարձել, թուրքերին եմ առադարձել, մի քանի տողով, եվ ասենք դա վերցրել են, դարել են գործի նյութ որպես։ Ինք դրանից առնվազն Էրդողանը պետք է մի քիչ ավելի հուզվել։ Ահա, չգիտեմ իրենք ինչ լոգիկաով են մտածում, անհետետություն, այսպես ասեմ, հուսով եմ, որ հենց առաջին Ադյանում ինքը այդ գործը լրիվ ջախջախվի եւ այլ բան չի մնա, քան կարճը։ Բայց ցավոք այդ գործի շրջանակներում արդեն գրեթե 2 տարին էլ արան, որ Հայաստանի Հանրապետությունից դուրս չեմ կարող գալ։ Ասեմ ձեզ, որ 2018 թվականից ի վեր սա արդեն 3-րդ քերական գործն է, որոնց շնորհիվ չագերտավոր չեմ կարողանում Հայաստանից դուրս գալ, եւ ամեն մի քերական գործով ամենակ առաջինն է մի քիչ կարճ տևել, առաջինը դեռևս նախորդ իշխանությունների օրոք էր հարուցվել 2018-ի փետրվարի 25-ին, բայց մայիսի 25-ից հետո, արդեն իշխանապողությունից հետո ստորագրությամբ չհեռանալը սկսեց գործել վրաս,
Եվ հաջորդական այսպես տարի ու կես, երկու տարի այսպես ցրկում եմ եւ Հայաստանի դուրս գալ չեմ կարողանում։ Ոմանք էլ պարոն Շախալյան, Հայաստան չեն կարողանում գալ, այնպես որ վերջին աղմկոտ դեպքեր տեղի ունեցան, մասնավորապես հայդական մի քանի գործիչներ, որոնց մուտքը Հայաստան էր արգելվել։ Ինչ կասեք այս մասին, որովհետև նման իրավիճակում նաև դուք եք եղել, եթե չեմ սխալվում 2006 թվականին, որ ձեր մուտքը Հայաստան էր արգելվել։ Ինչ կասեք այս մասին։ Ամեն դեպքում ես ցտադաբարդում եմ, Նախ բոլոր հայերի մուտքը պետք է ազատ լինի Հայաստանի Հանրապետություն, սա շատ կարևոր է, առավել ևս, ասենք հայրենասեր, հայրենատեր, հայության շահերի համար պայքարող անձանց մուտքը, եւ ցտադաբարդում եմ այս իշխանությունների նման վարվելակերպը, բայց այս ցտադաբարդելի վարվելակերպը պետք է բոլոր ժամանակների վրա տարածվի, հասկանում եք, այստեղ էլ հակասություն կա։ Այսինքն, երբ որ, այսպես ասած, ճակերտավոր մերոնքականի չեն թողնում, այդ դա շատ վատ արարք է։ Երբ որ չեն թողնում այդ անձը մերոնքական չի, ուրեմն ողջունելի, հա։ Այսինքն 2006 թվականին, եթե մարդիկ այդ արարքը, այդ մոտեցումը քաղաքական հետապնդման հալածանքի այս ձևը դատապարտեին ուժերը, կոնկրետ տաշնակցությունը, մեկը տաշնակցության կոալիցիոն գործընկերները, վստահաբար մենք այսօր ինչ չենք հասնի։ Իմ բարագրավում ավելի եղավ, ինձ մի ոչ միայն Հայաստանը չէին թողնում, ինձ նաև հանձնեցին Վրաստանին, շատ ավելի ծանր էր հանցագը, հանցանքը։ Փառք Աստծո, հիմա դա անցյալում է, մենք պետք է ամեն դեպքում պայքարենք, որ այս արդարավոր երևույթը հայկական քաղաքական իրականությունից այն միշտ վերանա։ Պարոն Չախալյան, Սաակաշվիլին դուրս եկավ քաղաքականությունից, այս մասին նա պաշտոնապես հայտարարեց, պաստորեն այն մարդիկ, ովքեր գործում են ձեր դեմ, ինչ որ ժամանակ հետո պատմությունը ինչ որ արդարություն է վերականգնում, ինչ կասեք ընդհանրապես, հա, նրա քաղաքականությունից դուրս գալու մասին, պաստորեն Սաակաշվիլին այլևս քաղաքականության մեջ չէ, իսկ Վահագն Չախալյանը քաղաքականության մեջ շարունակում է մնալ։ Նախ ասեմ ձեզ, որ արդարությունը ուշ թե շուտ, միգուցե ուշ է գալիս, բայց միանշանակ գալիս է, արդարությունը միշտ վերականգնվում է, պետք է հավատալ ուղղակի դրան, եւ Հայաստանում էլ ուշ թե շուտ արդարություն վերականգնվելու է, Հայաստանում էլ ուշ թե շուտ, գիտեք, այսօր շատ գործիչներ, շատ, այսպես ասած, պայքարողներ, կամ չպայքարող, իրենց տեղերում չեն, հա, մի խոսքով, բայց ես վստահ եմ, որ արդարությունը վերականգնվելու է, եւ այստեղ էլ վերականգնվելու, Հայաստանի Հանրապետությունն էլ վերականգնելու, միգուցե մի քիչ ուշացած վերականգնվի, բայց անպայման վերականգնվելու է։ Ինչ վերաբերում է Սաակաշվիլու մասով, ես Սաակաշվիլու էությունը, այսպես ասած, գործի բերումով ավելի շուտ էի ծանոթ, ես իր այության հետ դերևս նախաբանդային տարիներից էի ծանոթ, եւ ես վստահ եմ, որ ինքը շատ երկար չի դիմանալու բանդում, եվ այսպես, գիտեք, իրենք այսպես մի հատ փաստաթուղթ ունեն քաղաքականությունից հրաժարվելու համար, դեռևս սրանք չեն սովորել, եւ իրենց քաղաքական հակառակորդներին, երբ որ ձերբակալում էին այդ փաստաթուղթը, միշտ տալիս էին, ասում են, եթե ստորագրեք, կարող եք տուն գնալ, այսինքն կարող եք ազատ արձակվել, էլի, եւ շատերը կային, որ չէին դիմանում, ստորագրում տուն էին գնում, եւ շատերը կային, որ դիմացան, ինչպես գիտենք, Այդ դուք 5 տարի դիմացաք Սաակաշվիլու, այսպես ասած, բանդում։ Այո, այդ թվում ես, մեր եղածտեղը բանդ ասելը շատ մեղմ է հնչում, կոնկրետ կոնսլագերեր։ Ես քաղաքական բանդագյալ լինելուց զատ նաև ազգային փոխհամասությունների ներկայացուցիչ էի, նաև իրենք ինձ նամում էին որպես թշնամու, որպես Վրաստանի պետության դեմ գործող թշնամու, որ այդպես չէր անշուշտ, բայց ամեն դեպքում իրենք դա այդպես էին նայում, եւ երրորդը անձամբ Սաակաշվիլին եւ Մերաբիշվիլին ինձ համարում էին իրենց անձնական թշնամին, եւ իմ դրությունը այսպես մի քանի, այսպես ասած, փուլերով ավելի ծանրանում էր իմ դրությունը, այսինքն մեգադառնձին որպես քաղաքական բանդարյալ, մեգադառնձին որպես, ասենք, հագապետական, հագա
վարացական գործիչ, ասենք Վարաստանը ինչպես իրենք էին ասում, Վարաստանը ներսից պայ տեսնելու զոր գործիչ, եւ երրորդը իրենք մեջ տեսնում են իրենց անձնական թշնամի, որտեղ որ մտածում էին, որ ես անձնապես իրենց պետքա վարություն անեմ իրենց անձերին։ Եսպես։ Պարոն Չախալյան, քաղբանտարկյալների պակաս հիմա Հայաստանում էլ չկա։ Արդյոք այս բառը նաև մի փոքր չի շահարկվել եւ թաց չորի հետ չի խառնվել ձեր գնահատմամբ։ Արդյոք ճիշտ է բոլորին համար էլ քաղբանտարկյալ, ովքեր քաղաքական այս կամ այն թիմին մեջ են եւ ըստ էության այսօր հայտնվել են կալանավայրերում։ Գիտեք ինչ, ամեն դեպքում որ հետապնդումները քաղաքական են, դա անզեն աչքով էլ է տեսանելի։ Այս բնականաբար ոչ բոլորն են քաղաքականությամբ զբաղվելու համար իրենք հայտնվել բանդերում։ Բայց որ այս արդարավոր երևույթը այսօր Հայաստանում բուն է դրել եւ դատապարտել է, սա միանշանակ։ Սա միանշանակ։ Բայց ելի եմ ասում, ստեղ էլ տեսեք նույն այդ ընդդիմություն կոչվածի մեխը կա։ 3 տարի շարունակ միջև պատերազմը Սահակաշվիլին մեզ հետապնդում էր, հա։ Մեզ Արթուր Ալեքսանդրյանին ձերբակալեց, թե ինձ են շատ ձերբակալել 3 տարի շարունակ, բայց նրանք նույն ձև ծպտուն չէին անում։ Երբ սկսեցին մեր մոտ գալ, ասենք նույն պատգամավորներն, երբ որ արդեն 20 թվականից հետո, երբ որ արդեն ընդհանուր սկսեցին իրենց հետ ձերբակալել տանել, հասկանում եք, այս երկակի ստանդարտներն են հերանեցում։ Օրինակ ինձ համար, եթե քաղաքբանդարգալը քաղաքբանդարգալը, ես ասել եմ, անգամ եթե Նիկոլը քաղաքբանդարգալ լինի, մինչև պատերազմը, всё, ինձ համար Նիկոլն էլ քաղաքբանդարգալ կլինի, եթե Նիկոլը քաղաքբանդարգալ լինի, կարևոր չի այդտեղ անձերը, կարևորը երևույթն է։ Բայց մարդիկ կան, ասենք մերոնք ու ձերոնք են անում, էլի հասկանում եք, Հայաստանում դա շատ է, շատ է Հայաստանում, ավելի շատ քան ստեր Վրաստանում։ Օրինակ Վրաստանում վրացիները կապ չունի, որ ես հա pedagogan որպես պետական թշնամի էի ձերբակալված, մյուսը, բայց մարդիկ իրավապաշտպանային պաշտպանում էին, կապ չունի։ Տեսնում են անարդարությունը, պաշտպանում են, չէին ասում, այ լավ, մեզ մարդը մերոնքական չի։ Բայց այստեղ այդպես չի։ Եվ բայց ամեն դեպքում հարթակից հնչում է, որ եկեք, միացեք, եթե կարող եք, դուք արեք, ավելի լավ արեք, մենք կգանք ձեր կողքին, կկանգնենք, այսինքն այդ մերոնք, ձերոնքը իրականում կա, թե չկա, պարոն Չախալյան։ Չէ, միանշանակ կա։ Միանշանակ կա։ Նախ անգեղջ են իրենք այդ իրենց ասածի մեջ, որ եկեք կանգնեք։ Փակագծերը չբացեմ, բայց անգեղջ են, հիմա այնպես չոր, ես եկել եմ իրենց քննադատելու։ Մեծ հաշվով իրանցից շատերը ինձ համար նույն Նիկոլի հետ ասոցացվում են, նույն Նիկոլի գործընկերն են, Նիկոլի վարչապետության համար քվեարկազներն են, վերջը կարող են իրենք 2000, ասենք 2018 թվականին Սերժ Սարգսյան հրաժարական տվեց, իրենք կարող են չքվեարկել Նիկոլի օգտին եւ վերջ, ինչ է, սպանելու են իրանց։ Հո բեռնելով, բեռնի քան քվեարկելով չէր, թող չքվեարկեն ու վերջ, ինչ է լինելու։ Չեն քվարկում ու վերջ, ուրիշ մեկի ճակը բավական լարված է իր եւ այն իրենք իշկաբունի ամբողջ ժողովուրդը իշկաբունի իշկաբունի փողոցից ուզած մեկը կար իշխանություն վերցներ։ Բայց բաուլ մնաց pedagogանամետությունը, pedagogան գործիչը, pedagogան համար զոհվելը, կյանքը պատրաստնել դանը, բաուլ մնաց, բայց դրանք մենակ ճարերի մագարտակով են լինել։ Խափվել են մարդիկ, պարոն Չախալյան։ Ես էլ չեմ գործում։ Բայց ամեն դեպքում դա չի արդարացնում, անգամ եթե խափվել են։ Միգուցե այսօր են խափում։ Հետո մենք երգիր ենք գործում ամեն օր։ Հետո իսկ ինչ վերաբերում է մեր տեղը թողանեն, մենք մեր տեղն ենք անում, իրաց տեղը չենք անելու, մենք մեր կարածածի չափով անում ենք, այսպես ասեմ, մեր տարեկան բյուջեն կարող է այդքան չլինի, իշքան որ իրաց մի օրվա բեմահարթակը բայել եւ այստեղ դնել ասել, որ ես ֆինանսական ռեսուրս շատ ունեմ, դուելար ինձ այդ իմի չափով կարեցի անել, այդքան էլ արդար չի, հա։ Դաժանգը հնչի, բայց պետք է ասեմ, մենք 30 տարվա թալանին չենք մասնակցել, չունենք, հետո ո՞նց անենք ձեր չափ։ Թե կուզեն հետո ավել էլ կասեմ, ուրիշ բաներ էլ կասեմ։ Դե այդ թեզերը Նիկոլականներն էլ են, այսպես ասած, դրա համար չեն ասում։ Դե բայց մի բան ասեմ ձեզ, Նիկոլականները իրանք դավաճան են, դա անքննելի է, բայց թեզերը, որ օգտագործում են, թեզեր կա, որ ճիշտ են օգտագործում, չէ՞ որ այս սուտն էլ մեջը ասնի։ Եթե ամբողջը սուտ օգտագործեն, չի ասնի։ Այսինքն իրանք թեզերն օգտագործում են, ժողովուրդը ամեն դեպքում տեսեք ինչն է։ Այստեղ շատ են ասում ժողովուրդը հիմար է, չի ասում, չէ, ժողովուրդը հիմար չի։ Շատ բաներ կա, ժողովուրդը շատ լավ հասկանում է։ Շատ բաներ կա, որ շատ լավ հասկանում է։ Եվ երբ Նիկոլեն աշխատում են, Նիկոլես քաղ տեխնոլոգները աշխատում են, իրանք այնպեսի թեզեր են դնում, որ այդ դա ժողովրդի մեջ աշխատի, նստի, նստվածտա։
ու իրանք այդ առումով ավելի գրագետ են աշխատում, քան ստենդի մադիր դաշտ, ասեմ ձեզ, շատ ավելի գրագետ են աշխատում։ Դուք ստորագրահավաք էիք իրականացնում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, ինչ արդյունքներ տվեց և ինչու այդ գործընթացը կարծես թե չի շարունակվում։ Ուրեմն արդյունքները մենք 20,000 ստորագրությունը հասանք, երբ որ արդեն ընդդիմությունը հայտարարեցվել փողոցային պայքարը սկսում, և որպեսզի այնպես չլիներ, որ ազատագրական շարժումը պարակտում է, չնայած իմ անձնական կարծիքն է, որ մենք էլի չենք պարակտում, որովհետև որ մենք փետրվարի 24-ից իջած ենք, նոյեմբերից ենք բարձրացրել Նիկոլի հրաժարականի պահանջի հարցը, մի խոսքով նախորդ տարվա։ Ես չէի կարծում, որ դա պարակտում մեր կողմից պարակտում կլինի, որովհետև մենք, այսինքն խրամատի մեջ կանգնած մարդը կերի վանում, մեկն էլ կանգնում կողքը խրամատափորում, որ ասի արի մեր խրամատի մեջ չկանգնենք, դա չի նշանակում, որ մենք պարակտում ենք, բայց ամեն դեպքում, երբ որ մեր մեծամասնության կարծիքը այն է, որ կարող է որպես պարակտում դիտարկվի, մենք միացանք այդ փողոցային պայքարին, ազատագրական շարժումը միացավ փողոցային պայքարին և փորձեց իր ռեսուրսներով օժանդակել։ Ինչու չստացվեց, կարծում եք մարել է փողոցային պայքարը, թե դեռ սեպտեմբերին սպասենք, այսպես ասած, ինչպես ստանում են հուշկու գործողությունների։ Ամեն դեպքում քաղաքականության մեջ ոչ ոման բացառել պետք չի, միանշանակ։ Երկրորդը չստացվելը պայմանական է, նայած թե ով ինչ նպատակեր հետապնդում, սա էլ կա, այսինքն ես վստահ չեմ, որ հարթակում եղած բոլոր ուժերը Նիկոլի հրաժարականն էին հետապնդում, անշուշտ կարող ես, քաղաքականությունը դրանով է վատ, որ կարող ես մի բան ասել, բայց իրականում դու լրիվ այլ բան ուզենաս անել, և մենք Հայաստանում դա ամեն քայլափոխի ենք տեսնում, ամեն քայլափոխի։ Հետո ես ամեն դեպքում Աշունը դեմն է, Աշնանը ես էլ եմ սպասում, որ այսպես ասած թեժ Աշուն է լինելու, բայց դա ամենևին պայմանավորված չէ Նիկոլի անձով, Նիկոլին իշխանությունից հեռացնելու խնդրով, դա աշխարհակաղակական կոնտեքստ ունի և կապրանք կտեսնենք։ Պարոն Չախարյան, ամեն դեպքում Նիկոլը գնալու է, սա անքանելի է։ Մնում է երկրորդ Նիկոլ չբերենք մեր գլխին։ Այո, բայց մենք այդ նախապայմանները չենք ստեղծել, նախադրյալները չկան, որպեսզի երկրորդ Նիկոլ չգա։ Ցավոք այսօր դաշտը այնպես է կառուցված, որ եթե այդ տեսակից դուրս մարդ ես, այդ տեսակից դուրս քաղաքական ուժ է, հա, շատ քիչ շանս ունի ժողովրդի այս գիտակցության մակարդակով, շատ քիչ շանս ունի, հնարավորություն ունի, որ իշխանություն վերցնի։ Ցավոք, ես այսպես ասեմ, ես ոչ միայն երկրորդ Նիկոլ չգալուց եմ վախենում, ես վախենում եմ, որ Նիկոլիս պեշպետարը գա, որ հետո միատել Նիկոլին իր անիտան, հասկանում եք, և այսօր գործընթացները քաղաքական դրան են գնում, ես կասկածում եմ, որ պեշպետարին են բերելու, և այսինքն ցավոք, բայց մեր պետականության կորուստի վտանգն եմ նաև ես զգում էստեղ։ Պարոն Չախարյան, ի տարբերություն ազգային ուժերի, որոնք այդպես էլ լայն կոնսոլիդացիա չեն կարողանում ստեղծել, այն արևմտյան, այսպես ասած, սորոսական և այլն, այս ուժերը հա շատ ակտիվ և միասնաբար կուր կոլեկտիվով գործում են, հիմա էլ նոր նախաձեռնություն է ցամփ են հանդես եկել Տիգրան Խզմալյանն ու Հրանուշ Խառատյանը, ոչ ռուսական ԶԼՄ-ներին, ոչ ռուսական դպրոցներին, այսպես ասած կարգախոսով, ինչ կասեք այս մասին, փաստորեն գնալով, երբ որ տեսնում են, որ ազգային ուժերը չեն կարողանում, գնալով ակտիվանում են ինչ-որ պրոարևմտյան ուժերը։ Ես մի բան ասեմ ձեզ, ուրեմն, պրո արևմտյան ուժերը միշտ էլ ակտիվ են, և շատ ավելի ակտիվ են, խորքային են, քան ստեղ երևացող մասերը։ Խզմալյանենց արազը ավելի շատ իմ մոտ տպավորություն առաջացրեց, որ դա շեղող ինչ-որ քայլ է։ Նախ այդպեսի խնդիր մենք չունենք ռուսաց դպրոցների ստեղ, այսինքն այնպես չի, որ այսպես ռուսականացում ա գնում համատարած, կան գազ ռուսական դպրոցները ցանկի պես աճում են, կամ ռուսաց լեզուն էլ խեղդում է, այդպես խնդիր իրականում չկա, և այս պահին էլ ներ և դրա դեմ պայքարել, իմ կարծիքով սա ավելի շեղող գործընթաց է,
ինչ որ խորքային process-ը տեղ ունենում հենց այս պայն կազմակերպչական եւ իրենք ուղղակի շեղում են եւ մենք մի բացառեք որ երկու ամիս հետո լրիվ այլ դերից մետ հարված կստանանք շատ ուժեղ այդ վտանգը կա ինչ վերաբերում է կազմակերպվածությանը այո իրենք կազմակերպված են դե գիտեք ինչ ամեն դեպքում ֆինանսական մեծ ռեսուրսներ են դերաբերում ամեն դեպքում այդ տեխնոլոգիաները հա փապուգուժի տեխնոլոգիաները տեխնոլոգիաներին լավ են դիրաբերում իրենք չէ իրենց խորհրդատուները լավ են դիրաբերում հետո մի բան էլ ասեմ այնպես չի որ իրենք բոլորը գիտեն թե ինչ են անում չէ այսինքն այստեղ մոզայկան հավաքվածը պատկերը մի երկու հոգի գիտեն պարտադիր չի որ ամենքը իմանան իրենք ինչ են անում ասենք մեկը կարող է իսկապես հավատալով դուրս գա ասի որ հա հերիք հեղթեցին ռուսաստաբրոցները սանգիպես աճել են ամեն քայլափողի ռուսաստաբրոց այդտեն շնչել ու դեռ չի մնաց պետքա շուտ պայքարենք որ փակենք այդ դաբրոցները ասենք կարող է այն մարդը մտածի որ այդ խնդիր է էլի այսօ հեղթ բայց ինքը չի մնա դա ինքինա ծառան ընդհանուր բայց միևնույն է բոլոր թեմաների վերաբերյալ հանրությունը ինչպես ասած անտարբեր է նույնիսկ արդեն պորնոգրաֆիկ տեսանյութ են հրապարակում Երևանի թանգարանում ու հանրային որևէ ցասում բողոք չկա պարոն Չախալյան ինչ է կատարվում եւ արդյոք ինչ որ եթե չասենք լաուն կամ ուղակի մեր մեջ ինչ որ մի բան արտանալու է եւ մենք կարողանալու ենք 30 տարի այսպես ասեմ թամրեսրել են այս հանրությանը 30 տարի փորձել են հնարավորինս ջարդել պայքարի իմունետը այս հանրության մեջ որպեսզի հեշտ կառավարեն ցավոք այսօր բոլոր իշխանություններն էլ բոլոր իշխանություններն էլ երբ որ իշխանությունն են ունեցել փորձել են այնպես անել որ հեշտ կառավարեն հա ազգային տեսակետից չեն մտածել մտածել են հնարավորինս այս պայքարի իմունիտետը ջարդենք պայքարող տեսակին ջարդենք պայքարող տեսակին քաչացնենք որպեսզի ավելի հեշտ կառավարվի փող ոչ մեկը չասի չէ իմ տարիներին դա չի եղել ես փորձել եմ պայքարող տեսակին պայել փայփայել թեկուզ որ ինքը իմ դեմ էլ է խոսել չի սուտա չկա դես բան հա եւ գնալով այս թամրեսվել են հա կեսը արդագաղթել են պայքարող մասը կեսը հիվանդացել են վադարող չեմ այսօր շատերը զոհվել են առաջին պատերազմի ժամանակ երկրորդ պատերազմի ժամանակ Եսպես մի մասը կոդրվել է մասը կոդրվել է հետո գիտեք ինչ երբ որ ունես զրկվածը հասարակությունը դա էլ կառավարման մեթոդ է չէ երբ որ ունես զրկվածը իրեն ավելի շատ կենցաղային հարցերն է մտածում մարդը այսօր ավելի շատ մտածում է տեսեք միշտ քննադատում են որ ասենք գազի բալոնի հարցն ավելի շատ ապառանգվում է կամ լույսը հոսանքը բայց այդ մարդուն ինչպես մեղադրես այդ մարդը ծերեծերի մի կերպ հասցնում է մի կերպ այն վիճակն են թողել որ բանկերով բաներով սաղ էսպես խեղտել են փաթաթել են ու հեսա տարիներ շարունակ այս ստուգանքներով էս հարգադիրում գիտեք ինչ անօրինականություն է կատարում սարսափելի է մի խոսքով էսպես այդ մարդուն այն վիճակն են դրել որ այդ մարդը մտածում է իրիկունը ինչ տանի տուն երեխան սոված պրոստը գոյատևի տեսեք ինչ նյար են գոյատևի ասենք լուսը ոնց ուշացած թե գուզ 3 օր հետո միացնի որ նորից միացնեմ տա գազը ոնց մի խոսքով ու կանգնել էս մարդկանց մեղադրել ժողովուրդը նույն ժողովուրդն է 88 թվի պայքարի ժողովուրդն է բայց ինչի է 88 թվին այդպես որովհետեւ մարդը ժամը 6-ից հետո դուն գնում չեր մտածում սառնարանը ձուկա չկա լույսը ոնց համուձելու գազը ոնց համուձելու ինքը հենց իր ունեցած փողից էլ մի հատ էլ հանում էր պայքարելու համար է տալիս ասում էր էս 100 ռուբլին էլ Եսի պայքարելու համար, բայց նույն հայն է, այդ հայը չի գնացել։ Բայց այսօր, ասենք, հետո տեսա որ տարիներ ընթացքում այդ ինչ տեղ ունեցավ։ Շահագործեցին, ասենք, ելան պայքարեն, պայքարեցին, որոշները գնացին առաջ իրանց համար դղյակներ բաներ ցարկեցին, վայելեցին, իրենք էլի իրանց այդ տնագում մի բան էլ պետք է եղել զանգել են, չեն հիշես, անուններ չեն հիշե ասել են անգե քո հետ պայքարող քու խրամատու մեղազն է մեզ մարդն է մեզ չէ միշտ որ դես մարդ չեմ հիշում դես կամաս կոդրել են մարդկանց մեջ հիմա կանգնել մարդկանց մեղադրել չի լինելու էս ձևով չի լինելու ժողովուրդը պատկերացրեք աստված ջանի ամենավատագույն տարբերակ ելել համագերվելու այսօրա մեր ժողովուրդը եթե մենք ուզում ենք որ ժողովուրդը փոխվեր ու պայքարեր մենք պետքա նախ սոցիալական պայմանները բարելավեն
Բայց ոչ մեկն չի ուզում բարելավել, որովհետև որ էլ եմ ասում, հեշտ կառավարել է ժողովուրդը։ Հեշտ կառավարել է, ինչա, հնդկական սերիալ մի դեժանոս կմիացնեմ։ Արևածաղի կա, էժանա 100 դրամ, արևածաղի կանեն դիչա, թենց հնդկական սերիալը գնային, այս քաղաքական էս հավիբոնն են գնային, արդեն դրանից էս զզվել են, որովհետև որ թացը չորը դելի խառնված է ստեղել, ամբողջը խառնված է, ի՞նչ են անելու։ Կուզես Երևանում արագ, հետաքրքիր չէ։ Վաղը որ աստված ոչ անի, ասեն, всё, պետք է վեշերը հավաքեք, արտագաղթեք, всё, Հայաստանը հանձնել են, պետք է վեշերը հավաքեք, արտագաղթեք, հավատացեք շատ քիչ մարդ է ելնելու դիմադրելու։ Կարևորը փոխհատուցում ստանան։ Շատ քիչ մարդ է ելնելու դիմադրելու, չգիտեմ կարևորը ինչ ստանան, բայց ցավոք սա արվել է եւ սրա համար առաջին մեղավորը ոչ թե ժողովուրդն է, սրա համար առաջին մեղավորը մեր վերնախավն է։ Եվ այդ վերնախավը ոչ միայն քաղաքական, նաև հոգևոր վերնախավը, նաև մտավորականությունը, պալատական, որ համագերվել է շատ բաների հետ, ասենք, շատ արդարավոր երևույթներ հանդուրժել է, այդ երևույթների ոչ միայն կողքն է ապրել, այլ մեջն է ապրել, հա, մեջն է ապրել այդ երևույթների, եւ ունենք այն, ինչ ունենք, սա արդյունքն է այս մեր 30 տարվա մեղքի։ Հիմա շատ ակտիվ քաղաքական վերադասավորումներ են տեղի ունենում եւ նույնիսկ կան ուժեր, որոնք պատրաստում են ընտրությունների, կապչունի Երևանի քաղաքապետի կլինի, հնարավոր արտահերթ խորհրդանական կլինի, ինչ ընտրությունների է պատրաստում Զարթոնքը պարոն Չախալյան եւ միակ ընտրությունը, որը հաստատ է, Թալինի թիմ ընտրություններն է, որովե տեղեկություն ունեք այս առումով, առանձին եք մասնակցելու այս անգամ, ձեր տեխնացիոն մնալու է նույնը, ինչ է կատարվում այս ուղղությամբ։ Ճիշտ ասած, դեռևս որոշում չունենք եւ Թալինի մասով, եւ ընդհանրապես Երևանի քաղաքապետի ընտրությունների մասով։ Այսպես ասեմ, գիտեք, քաղաքական ուժը շատ երկար որ մեղադրում են ընտրություններին մասնակցելը։ Բայց ամեն դեպքում քաղաքական ուժը կուսակցությունը երբ որ ձևավորում է ինքը իշխանության գալու համար է ձևավորում կուսակցությունը, չէ՞, կուսակցությունը չի ձևավորում, ասենք, նկարչությամբ թիթեռնիկ նկարելու համար։ Իսկ իշխանության գալու ճանապարհներից մեկը, ես մեկն եմ ասում, որպես կողքի ներկայացուցիչ, այլ ճանապարհ նա շուտ բայց դրա մեջ հիմա ինձ մեղադրում են հազատան փորձի վեր դրավարված չէ բալու։ Բայց ամեն դեպքում օրինական ճանապարհ իշխանության գալու դա ընդրություններն է։ Ընդրություններով պետք է գաս իշխանության։ Ճիշտ է, ես հակված չեմ Մուկուչյանի պարագայում եւ այս համագարկի։ Այս Մուկուչյանի փոխվում են։ Այս համագարկի պարագայում, հա, ինչպես են համարցակվել։ Սկպական Վահագն Հովակիմյանը դժվարանում։ Այդ ռիսկի կգնան աման։ Ամենահիմար որոշումներից մեկը գալի ինքը իր հանդեպ, ասեմ ձեզ։ Ամեն դեպքում չեմ կարծում, որ Վահագն Հովակիմյանը կարողանա Մուկուչյանին, այսպես ասած, այլընտրանք լինել։ Պարոն Չախալյան, կամքը ամենասուր խնդիրների վերաբերյալ միշտ եղել է առաջին գծում, պայքարել։ Աշնանը որ ճակատում է շարունակելու ձեր պայքարը, ամերիկյան բիոլաբորատորիաների, թե այլ ուղություններ կան, որոնք, այսպես ասած, ուրբագծած են։ Ուրեմն, այսպես ասեմ, ամեն դեպքում գիտեք, Քահ Պանդարյանների հարցը մեզ համար հուզում է։ Փառք Աստծո, Իգոր Խաչատուրովին թողեցին ազատության մեջ, այնպես տղաներ կան, որ դեռևս բանդում են։ Այդ հարցը մեզ հուզում է։ Դե Արցախի հարցը բնականաբար դրա մասին չենք էլ խոսում։ Մենք այսօր տեսնում ենք, որ թաքնված եւ բացահայտ հակառուսականությունը շատ ուժեղ տարածում, շատ ուժեղ եւ դրա մեջ շատ մեծ վտանգ կա։ Մարդիկ չեն ուզում խոստովանեմ, բայց այսօր Արցախը պայողը ամեն դեպքում ռուս խաղապաններն են եւ ոչ թե քաղաքաններն են կամ չգիտեմ քաղաքական այս կամ այն մանրամունր կուսակցությունները։ Ուզենք թե չուզենք, ցավոք այդպես, բայց այդպես է։ Ահա, ուրեմն այդ հակառուսականության դեմ պայքարել է պետք միանշանակ։ Սա օրակարգային հարց է, սա պետք է հստակ պայքարել։ Եվ այս հակառուսականությունը գիտեք, չէ՞, գնալով ավելի թափ է հավաքում։ Եվ նաև ես մեկ կատակովացում եմ, ասում եմ, ամեն լավ ֆինանսավորվում է, էլի, եթե բախտդ այլ բաներում չի հաջողվում, այլ մասնակցություն չես կարողանալ, կարող ես հակառուսականության դաշտ մտնել, ստատուս ներկայել հակառուսական և քո օրվա հացը աշխատել կատակով, բայց դա ոչ այդքան կատակ է, դա իրականությանն է համապատասխանում։ Շատ օրակարգային թեմա է նաև նույն դահագայի թեման, այդ ունեզերման թեման, գիտեք ինչ։ Զարմանում եմ ուղղակի, որ մեր քաղաքական ուժերը չեն խոսում այդ մասին։ Բայց բեսպրիձել է դրում այդ համակարգը։ Մարդկանց ցանանգացնում են, մարդկանց աղքատացնում են, ունեզերկում են։
Ուն են զրկում են։ Բանկերն առանձին տները վերցնում են ձեռքերից։ Տահակն առանձին հիմա էլ տուգանքներ են դրել ամեն քայլափոխի։ Սա լուրջ թեմա է, եթե դու ուզում ես, որ հայը շատանա այստեղ, հայը բարգավաճի այստեղ, դու ոնց կարող ես թույլ տալ նման համակարգա, թալան, ամենամեծ թալանչին դահագնը, ամենամեծ էսօր, հենց էսօր, թալանում է, սա օրակարգային հարց է, այո, լաբորատորիաները օրակարգային հարց են։ Ամեն դեպքում Նիկոլի հրաժարականի հարցը դա օրակարգից դուրս չի եկել։ Ամեն դեպքում Նիկոլը պետք է հեռանա, մենք դա այդպես ենք կրնում։ Ինչպես պարոն Չախալյան, պայքարի բոլոր մեթոդները փաստորեն սահմանադրական կիրառվեց եւ արդյունք չկա։ Ամեն դեպքում գիտեք ինչ, երբ որ դու հարցը դանում ես պետության դինել չներության հարցն է կախված եւ մյուս կողմից էլ ասում ես սահմանադրական ճանապարհով, արդեն իրար չի բռնում այստեղ էլ, ես որ ասում եմ ժողովուրդը խելացի է, այդտեղ եմ ասում, հա, ժողովուրդը դա լավ է հասկանում, որ լավ կանգնի։ Ես մարդը ասում ա, որ սիով շուտ անենք երկիրը վարի գնում, օր առաջ ըլն 20 թվականի նոյեմբերից, օր առաջ պետք ա ձեր բազատվենք, ու հետո դու ասում ես սահմանադրական ճանապարհով, միայն եւ միայն, պետք լինի 8 տարի կպայքարենք սահմանադրական ճանապարհով, պարզ ա, որ մի օր Նիկոլին բերել են, ինք իր առաքելությունը ունի, պարզ ա, որ իր առաքելությունը անելուց հետո Նիկոլը պետք ա հրաժարական տա, գնա։ Եվ այստեղ, հա, լավ, այնքան ցակենք մինչև ինք իրանով, այսպես ասած, բնական կերպով, հա, հրաժարական տա գնա, հետո դա վերագրենք մեզ, որ մենք պայքարեցինք Նիկոլը գնաց, ժողովուրդը դա տեսնում է։ Բոլոր մեթոդները չեն փորձվել, ցավոք չի ձևավորվել Հայաստանում նման քաղաքական ուժ, որը վճռականություն եւ համարձակություն կունենար, այսպես ասած, բոլոր մեթոդները փորձելու, ցավոք չձևավորվավ, ցավոք մենք, սա ցավով եմ ասում, բայց քաղաքական դաշտը էս է, ուզենք թե չուզենք, ես է, մարդկանց, էս մարդիկ են, հիմա էս մարդկանցով է ձևավորված քաղաքական դաշտը, ովքեր պատրաստ չեն սեփական կոմֆորտից դուրս գալ, կամ էլ դուրս են գալիս, ասենք մի երկու ժամ արևի տակ կանգնում են, դա որպես լավություն են մատուցում, ասում են, գիտեք, մենք մեր աշխատասենյակը թողած երկու ժամ արևի տակ կանգնեցինք, այ մարդ, մարդիկ իրենց կյանքն են զոհել, իրենց կյանքն են նվիրաբերել, ինչ անաժանակ, մեր ուտակ արև երկու ժամ արևի տակ կանգնեցինք, կամ հիմա ցուր դալ է, սպասենք տականը պայքարենք, հետո շոգ ա, սպասենք հլը հովերն են, պայքարենք, լավ էլ ծիծաղել է։ Մի խոսքով, միանշանակ բոլոր ճանապարհները չեն փորձված, բոլոր ճանապարհները չեն փորձված, բայց ցավոք Նիկոլը դա մեզնից լավ գիտի, որ այդ ուժը ձևավորված չի, ով որ պատրաստ է բոլոր ճանապարհները փորձելու, չեն է թողել այդ ուժը ձևավորվի, չեն էլ թողնելու, որ այդ ուժը ձևավորվի, այդ բոլոր մեթոդները կա։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ամեն լուման վերահսկում է, ամեն մի բիզնեսը վերահսկում, ամեն մի բիզնեսմենը մեկի տագնա կները կարդալիզանս համար, և $100 կողքից ազատ գումար չկա, որ ասենք ծառա ինչ-որ նոր ուժ, հա, այդ նույն թեգուզ արմադականից շատ անգամ ասում են արմադական մեթոդներով, կողմնակից արմադական մեթոդներով հարցերը լուծելու, այնպես չի, որ ես լավորից եմ կողմնակից կամ էլ գիժեմ, ասենք պատրաստ եմ, ասենք, չէ, բայց երբ որ դու հարցը տանում ես, որ պետությունն է, pedagogությունն է կորում, ասենք գիտեք ինչ, հիվանդության դիագնոզը, ասենք չարորագուրուսկ է, դու ասում ես անալգին տանք, չի լինում, չէ, կողքից հիվանդն էլ հասկանում է, որ ախպերս մարդիկ ուժեր չեն ուզում, ասենք կան անհապաղ վիրահատական միջոցառումներ են պետք, ասենք ասում անալգին տանք, ցավազրկող տանք, մի քիչ ցավերացնի, հետո կտեսնենք ինչա, հեսա սպասեք մի 6 ամիս է ցավերը կանցնի, հասկանում եմ, որ չեն ուզում բուժել, հիմա փաստորեն մեր խնդիրը շատ ավելի խորքային է, ու մենակ Նիկոլով չի, իսկապես մենակ Նիկոլով չի, բոլոր այն գործիչները, ովքեր որ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ որևէ մի ժամանակահատվածում առնչվել են, իրենք բոլորը խնդիր են, այս քաղաքական համակարգը ինքն իրանով խնդիր է, այս քաղաքական առուծախը, այս քաղաքական ոնց ասեմ, իրար բարև տալը, իրար այս ամեն ինչ, այս հարաբերությունները, այս խնդիրը, այսի պետք է դնել, կներեք, արմադախիլ անել, ասենք ի՞նչ գործուններ են, ասենք ում անունը տամ, որ չվիրավորեմ, անձնապես ոչ մեկին չեմ ուզում վիրավորած լինեմ, բայց ի՞նչ մեծամասնությունը այդ անունների, մեծամասնությունը իրանք ի՞նչ գործ ունեն քաղաքականությամբ զբաղվելու, բայց ի՞նչ է տեղ ունեցել, տարիներ շարունակ այն ամբոստ մարդկանց, պայքարող մարդկանց հետևից անգել են, որ քաղաքականությամբ չզբաղվի, և քաղաքական դաշտ են թողել, ասենք շողոքորտներին, ամեն ինչի
ծախելու պատրաստ է, մի քանի կոպեկի դիմաց, ամեն ինչը ծախելու պատրաստ, չկայացած անձնավորությունների, ովքեր այս է տեսնում ենք դաշտը, բայց ու մենակ ցավոք դա քաղաքական դաշտում չի երել, ցավոք պատերազմից հետո հասկացա, որ նաև բանակում է ձևերը մեծամասամբ եւ բոլոր համակարգերում այդպես եղել։ Հիմա պետք է սա արմատախիլ արվի եւ ուշ թե շուտ ես վստահեմ, որ կարվի, ուշ թե շուտ կարվի, բայց երբ այս է խնդիրը։ Շնորհակալ եմ հետաքրքրեց համար։ Ես եմ շնորհակալ, հուսանք ամեն ինչ լավ է լինելու, ամեն դեպքում ես ասեմ ձեզ, ցավոք, ասված է ես սխալվեմ, բայց պատերազմից չենք խուսափելու, պատերազմից չենք խուսափելու այնքան ժամանակ, մինչև մենք չհաղթենք, ասեմ ձեզ, դա ասված, որ հաջորդին արդեն մենք պատրաստենք ու հաղթենք, բայց ցավոք մենք հասկանում ենք, որ ես քաղաքական դաշտով, ես իշխանություններով, ես ընդդիմությամբ, ես մտածելակերպով, հա, մենք հաղթանակ կերտելու ի վիճակի չենք։ Հա, օրակարգային հարցերից է Նաիրիդը։ Նաիրիդի վերագործարկումը չի օրակարգից դուրս չի եկել։ Հասկանում եք։ Եվ Վանաձորի Քիմպրոմից։ Մենք այսօր հաղթանակից ենք խոսում, անկախությունից ենք ուզում խոսենք, եւ տնտեսությունը քարոքանդում է արել։ Եղբայր, անկախությունը դա տնտեսությունն է նախ առաջնորդին։ Եթե որ դու տնտեսապես անկախ լինես, այս ժամանակ ու կարող ես անկախությունից խոսել, եթե դու հա ուրիշի գրբանն ես նայելու, եվրոպասիկ փողդանու ապրենք, ռուսները փողդան ապրենք, Իրանից պարտքով վերցնենք ապրենք, Ամերիկայից մի բան փակցնենք ապրենք, թուրքերը տեսնենք տագից ինչ կուղարկեն ապրենք, ի՞նչ անկախության մասին է խոսքը, ի՞նչ անկախությունը լալալալալով չի, անկախությունը քո ստեղծած բարիկներով ու քո ստեղծած արժեքներով է, երբ որ դու սկսես շատ բարիկ ստեղծել, շատ արժեք ստեղծել, այդ ժամանակ ինչքան դու շատ արժեք ստեղծես, շատ միավոր ստեղծես, այդքան դու ավելի անկախ ես, ինչքան քո անհրաժեշտ, քեզ անհրաժեշտ, հա, միջոցներից դու ավելի շատ դու քո ձեռքերով, քո քրդինքով, քո ստեղծես, այդքան դու անկախ ես։ Այսօր մենք նայելը քանդել ենք, մնացած զավոդներն են, գործարաններն են, տուֆերը քանդել, վաճառել ենք, ասենք։ Ինչի մասին է խոսքը։ Անկախություն այդ կլինի այն ժամանակ, երբ որ մենք նայրիտ կունենանք, երբ որ կմտածենք Վանաձորի Քիմպրոմը ոսկի կանգնեցնենք, այս ժամանակ նոր կարող ենք անկախության մասին խոսել։ Իսկ հիմա ես եմ շնորհակալ։